Ես աշխատում եմ Coca-Cola ընկերությունում Հայաստանում որպես մատակարարման շղթայի պլանավորող ու իմ հիմնական աշխատանքի հիմնական նպատակն է ապահովել արտադրանքը, որը որ վերջնական հասնում է մեր հաճախորդին։ Արտադրանքի արտադրությունից, հումքնյութերի պլանավորումից մինչև արդեն վերջնական արտադրություն եւ ներմուծում։ Ամեն օր մենք խնդիրների առաջ ենք կանգնում, քանի որ ինքը արտադրություն է, արտադրական կազմակերպություն է, շատ դինամիկ է, պայմանները միջավայրան ընդհատ փոխվում է, ու ամեն օր վերջնական արտադրանք ստանալու համար դու լուծում ես մի շարք խնդիրներ, սկսած հումքնյութերի ստացումից, խնդիրներ մատակարարի մոտ կամ տեղափոխման ընթացքում, ուշացում, հա, հումքնյութերի ուշացում, կարող է լինել արտադրությունում, երբ որ կա արտադրության պլան, բայց ինչ-ինչ պատճառներով, սարքավորումների խնդիրների պատճառով արտադրությունը ստիպված կանգնեցնում ենք, կարող են ուշացնել, բայց եթե համապատասխան պահեստում բավականաչափ արտադրանքի քանակություն չունես, ապա այդ դեպքում ինքը խնդիր է լինում, չես կարողանում ապահովել արտադրանքը վերջնական հաճախորդի համար։ Իմ աշխատանքում դուր է գալիս այն, որ միջավայրն է դինամիկ, դու անընդհատ տարբեր բնույթի աշխատանքով ես զբաղվում, փոփոխությունները շատ են։ Ու բացի նրանից պլանավորում այն բաժիններից է, որ աշխատում է կազմակերպության գրեթե բոլոր բաժինների հետ, սկսած վաճառքի թիմի հետ, որպեսզի համաձայնեցնել արտադրանքի կամ ներմուծման քանակները, գնումների բաժնի հետ, որպեսզի պլանավորել հումքնյութերի մատակարարումը, արտադրության հետ արդեն, որպեսզի պլանավորես արտադրվող ապրանքների հերթականությունը կամ դրսի պարտներների հետ ներմուծվող քանակները, և իհարկե պահեստի ու ֆինանսների հետ, որպեսզի մեր հումքնյութերի և արդեն վերջնական արտադրանքի ինվենտորին լինի օպտիմալ քանակներով, ոչ ունենաս չափից շատ պաշար պահեստում, և հակառակը պետք է կարողանա շատ արագ արձագանքել խնդիրներին, որովհետև արտադրության ոլորտում դու չես կարող երկար ժամանակ ծախսել խնդիր լուծելու համար։ Մոտ օրը սկսվում է առավոտյան հանդիպումներից, որտեղ որ մատակարման շղթայի տարբեր ստորաբաժանումներ ներկայացնում են, թե նախորդ օրը ինչ աշխատանքներ են արվել և հիմնականում ինչ խնդիրներ են առաջացել։ Կատարվում է արտադրության պլանի վերանայում, կամ եթե հումքնյութերի մատակարարման ուշացում կամ որակի խնդիր է լինում, այդ դրա հիման վրա արդեն որոշվում են քայլեր, որոնք պետք է փորձել շտկել։ Ունենք տվյալների բավականին մեծ բազա, որովցով բոլոր բաժիններն են օգտվում, դա մեր սափամ համակարգն է, որտեղ որ առօրյա կատարված բոլոր աշխատանքների վերաբերյալ գեներացվում են ռիպորտներ, որոնցից դու կարող ես ցանկացած պահին քո ուզած ցանկացած ինֆորմացիան հանել և վերլուծություններ անել։ Սկսած վաճառքի ծավալներից, արտադրության պլանավորված արտադրության քանակներից, պահանջարկից, հա, ինչքան է տվյալ օրվա կամ շաբաթվա կամ ամսվա համար նախատեսված պահանջարկը ամեն ապրանքի համար։ Պետք է հասկանաս, թե ինչ ռեսուրսներ ունես ամբողջ պրոցեսը կազմակերպելու համար, դա իրականում ամենաառաջնային բաներից է։ Ամենակարևոր առարկաներից դա operations management-ն է, որը որ հենց բնութագրում է արտադրական կազմակերպությունում բոլոր process-ները, հա, հումքնյութերի ստացումից մինչև պատրաստի արտադրանք։ Նաև տվյալների վերլուծությունը մեր ամենօրյա աշխատանքի մեջ անբաժան մաս է, բոլոր որոշումները կայացվում են տվյալներից և դրանց հիմա վերլուծությունների վրա։ Ամենագլխավոր, հա, նպատակը պլանավորման դա բացառել stock-out-ը կազմակերպությունում, միաժամանակ ապահովելով inventory-ի ճիշտ քանակը։